Այսօր իմ հյուրն է քաղաքական և ընտրական տեխնոլոգիաների փորձագետ Արմեն Բադալյանը։ Պարոն Բադալյան, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Տեր Պետրոսյանի ելույթից հետո սկսել են քննարկել քաղաքացիական շարժումները կարող են միավորել քաղաքական ուժերին։ Ընդհանրապես, ինչ է սպասվում առաջիկայում, օրակարգը ով է որոշում, քաղաքացիական նախաձեռնությունները։ Քաղաքացիական նախաձեռնությունները բնականաբար չեն կարող միավորել քաղաքական կուսակցությունների, բայց պետք է ասենք, որ քաղաքացիական նախաձեռնությունները և քաղաքական ուժերի գործողությունները, եթե ցանկանում են հաջողություն ունենալ, պետք է միավորվեն։ Իվերջո պետք է հասկանալ, որ քաղաքացիական այսպես նախաձեռնությունները ինքնըստինքյան հենց իրենք իրենց համար չեն։ Իվերջո պետք է հասկանան, որ քաղաքականությունը և քաղաքացիականությունը դրանք նույն արմատն ունեն իվերջո և նույն ցակումն են ունեցել։ Եթե ցանկանում են հաջողություն ունենալ, ուրեմն պետք է միավորվեն։ Վերցնենք մի ասենք օրինակ, երբ որ շատ հատ քննարկվում է կենսաթոշակների հետ կապված հարցը, երբ որ ասում են, սա իսկ քաղաքացիական հարց է, սա քաղաքական հարց չէ, շատ ենք այդ օրինակները լսում, սակայն բերենք, որ օրինակ կենսաթոշակների բարեփոխումները, այսպես ասենք, ըստ կառավարության բարեփոխումների հարցը ինքը մի հարց է, որը վերաբերում է սոցիալական քաղաքականության ոլորտին, այսինքն այդ հարցը ինքը արդեն քաղաքական ոլորտի է պատկանում։ Մեկ, երկրորդ, դա առաջադրել է ազգային ժողովի ՄԾ կառավարությունը, որը քաղաքական մարմին է, ազգային ժողովում դրան հավանություն է տվել հանրապետական կուսակցությունը, որը քաղաքական ուժ է, ազգային ժողովի դա ընդունել են, որը քաղաքական մարմին է և գնացել է նախագահի մոտ, որը ստորագրել է, այսինքն քաղաքական մարմին է, այսինքն փաստորեն ստացվում է, որ այդ հարցը ի սկզբանե քաղաքական է և անհասկանալի է, որոնք որ քաղաքացիական այս նախաձեռնությունը ասում են մի քաղաքացիական հարց է, որը բոլորը հետապնդում ինքը քաղաքական է և վերջ։ Չէ, դա փոքրը տալով չէ, ուղղակի պետք է հասկանալ, որ դրանք նույն, եթե ուզում ես հաջողություն ունենալ, պետք է ուրեմն այդ գործընթացին համահունչ գնալ քաղաքական ուժի հետ։ Ուղղակի քաղաքացիական նախաձեռնությունները շփոթում են շատ դեպքեր հարցի քաղաքականացումը կուսակցականացումից։ Այո, ոչ ոք չի ասում, որ քաղաքացիական ակտիվիստները պարտավոր են լինել կուսակցության անդամ, կարող են չլինել։ Իդեպ կուսակցությունները չեն ասում, որ գիտեք, այս ինչ հարցը մենակ իմ քննարկելու հարցն է, այսինքն ՀԱԿ-ի, ԲՀԿ-ի կամ ասենք ժառանգության եւ այլն։ Նրանք ասում են, սա ընդհանուր 4 ոչ իշխանական ուժերի հարց է։ Եվ եթե քաղաքացիական նախաձեռնությունները ցանկանում են հաջողություն ունենալ, որտեղ այդ հարցը իվերջո ազգային ժողովները քննարկելու, պետք է միանշանակ համագործակցեն, ուղղակի իրենք շփոթում են հարցի կուսակցականացումը, հարցի քաղաքականությունից, քաղաքականացումից, որտեղ ցանկացած հարց հայաստան քաղաքական հարց է, բացի ասենք, չգիտեմ, տանը, ասենք համատերության կողմից ինչ-որ մի բան փոխել, մնացած բոլորը դա քաղաքականություն է, տրանսպորտային քաղաքականություն, արտաքին քաղաքականություն, սոցիալական քաղաքականություն, տնտեսական քաղաքականություն, դատաիրավական քաղաքականություն, բոլորը քաղաքական են, ուզման հաջողություն ունենալ, պետք է միավորվեն, չեն միավորվում, արդեն իրանց խնդիրն է, չեն միավորվում երեք պատճառով, դա ասենք, մի մասը ուղղակի չի հասկանում իրենց գիտության պատճառով, որ դա քաղաքական և քաղաքացիական այս միությունները պետք է միասին լինեն, մի մասը շատ լավ հասկանում ուղղակի վճարված է, ասենք, նախագահականի կողմից, որին բնականաբար չի ճալի, ձեռք չի տալի, որ միավորվեն, դրա համար մարդիկ գումար են վերցնում և անդադար գրում են, որ սա մի քաղաքացիական հարց է, սա ուրիշ է, այսինքն հասկանում են ինչ են անում, բայց ուղղակի փողով իրենք պատվիրած հոդված են տպում, և երրորդ ամենաազնիվը հանրապետականներն են, որոնց իրոք ձեռք չի տալ այդ երկու ուժերի միավորումը, դրա համար ասում են՝ մի միավորեք, դրանք ազդեմ են հանրապետականներ, ասում են՝ մի միավորվեք և բան կանենք այնտեղ, էլի առանձին այդ հարցերը կլուծենք, բայց պետք է հասկանալ, եթե ուզում ես հաջողություն ունենալ, պետք է միավորվես։ Պարզ է, Լևոն Տեր-Պետրոսյանը իր ելույթում նաև նշել է, որ հաջորդ հանրավակը կլինի ոչ ուշ, կլինի այն ժամանակ, երբ 4 խմբակցությունները ազգային ժողովի կբարձրացնեն խորհրդարանում կառավարության հրաժարականի հարցը, նման բան մոտ ապագայում հնարավոր է։ Ու հնարավոր է իհարկե, որ բարձրացնեն կառավարության անվստահության հարցը, ուղղակի խնդիրը այդ process-ը, չի ասենք, բարձրացնել, քննադատել եւ առաջ խնդիրը արդյունք ստանալն է։ Իսկ արդյունք ստանալու համար պետք է մի բան, Հայաստանի ինքնիշխանությունը, ինքնիշխանության մակարդակային կանոնը, իջի որ այստեղ ոչ միայն նախագահ փոխելու համար, արդեն շատ դեպքում նաեւ վարչապետ փոխելու համար, տվյալ դեպքին, տվյալ պահին պետք է ունես Ռուսաստանի Դաշնության համաձայնությունը, այսպես ժողովրդական ազգով ասած, դաբրոն պետք է ունես։ Եթե դաբրոն ունեցար, ապա դու կարողանաս կառավարությունը փոխել, բայց եթե դաբրոն լինի, առանց անվստահության այս գործընթացը սկսելու է Ռուսաստանը կարգադրի գործող նախագահ որպեսի նա կառավարությունը եւ վարչապետին փոխի։ Ուղղակի եթե ցանկանում են ոչ իշխանական ուժերը հասնել արդարական արդյունքի, նրանք բնականաբար պետք է բանակցեն ոչ թե ազգային ժողովում, պետք է ոչ թե ազգային ժողովում գործընթացան, որը ասենք արտաքին կողմի համար պետք է, այլ պետք է բանակցեն Կրեմլի հետ։ Ցանկանա Կրեմլը փոխել կառավարությունը, կցանկանա, չի ցանկանա, ուղղակի հանրապետական ու եկեք միասին կգա եւ դեմ կքվեարկի եւ վերջ։
Տեր Պետրոսյանի ելույթից ոմանք հասկացել են, որ նա կողմ է, որ Հայաստանը դառնա Մաքսային միության անդամ։ Այդպես է թե ոչ։ Ոչ, այդպես չէ, ուղղակի նա չի ասել, որ ես կողմ եմ դեմ, նա ասել է փաստն է այդպես։ Վահան Շիրխանյան այդպես էր հասկացել։ Դա իմ ամեն մարդ ու գրա ձևով հասկանա, դրա համար պետք է ընդամենը կարդալ Տեր Պետրոսյանի ելույթը և լսել երրորդը, կարդալ երրորդը, որտեղ Տեր Պետրոսյանը ինքը փաստացի նշեց, որ իրողությունը այդպեսին է և մենք պետք է դրա հետ հաշվի նստենք, իսկ այն մարդիկ, որոնք որ ուրիշ ձև են հասկացել, կարող են վերցնել նաև տեսնել Պուտինի այսօրվա քաղաքականություն է, հա, Ուկրաինայի Ղրիմի հարցում, ինչպես է նա արմատապես, կարելի ասել, շատ կոպիտ ձևով պաշտպանում Ռուսաստանի ազգային շահը Ղրիմի հարցում, և փորձեն պրոյեկտը դա Հայաստանի վրա, եթե Հայաստանը փորձի, ասենք, այս պայդրության Մաքսյանից հետ գնալ, ինչպիսի հարվածներ կստանա Ռուսաստանին, և դա կձեռք կտա Հայաստանին, թե ձեռք չտա Հայաստանին, դա պետք է պրոյեկտեն, և եթե պրոյեկտեն կտեսնեն, որ այսօրվա դրությամբ, եթե Ուկրաինայի հարցում Ռուսաստանը հաշվի չի նստում այլ երկրների հետ, բնական է, որ հաշվի չի նստում, որտեղ ուրիշ երկրներն էլ Ռուսաստանին հաշվի չեն նստում, այս կամ ասեմ, մասնապես Կոսովոյի հարցում հաշվի չեն նստեցին, բայց ամեն դեպքում, երբ որ Ռուսաստանը արմատապես պաշտպանում է իր տեսակետները այդ Ղրիմի հետ կապված հարցում, ինչ է կարծում, նա Հայաստանի հետ կապված պետք է զիջումների անի, իսկ եթե Ռուսաստանը չուզի զիջումների անի Հայաստանի հարցում, Հայաստանի ղեկավարությունը ոչինչ չի կարողանալ, դա մար իրողությունը այս էր։ Այսօր արդեն Բարգավաճ Հայաստան կուսակցությունից Վարդան Օսկանյան արձագանքել է Լևոն Տեր Պետրոսյանի ելույթին, նշել ընդհանրություններ, իսկ Տեր Պետրոսյանը իր ելույթում այսպիսի արտահայտություններ արել, որ Գագիկ Ծառուկյանը ինչ պակաս Իվանիշվիլի է։ Խնդրեի անդրադառնալ նաև ձեր կարծիքով հնարավոր է Բարգավաճ Հայաստան Հայազգային կոնգրես համագործակցությունը այն մակարդակով, որ երկրում իրավիճակ փոխվի և իսկապես Իվանաշվիլուն և Գագիկ Ծառուկյանին կարելի է համեմատել այսօր։ Նախ իհարկե բերենք այն տեսակետը, որ Տեր Պետրոսյանի ելույթը ԲՀԿ համագումարում հնչած, հա, առաջնորդի ելույթի, այսպես ասած, շարունակությունն, ինչքան ես գիտեմ Ազգային կոնգրեսը, ոչ միայն գիտեմ, այլև այդպես է, Ազգային կոնգրեսը վերջին 6 տարում է նմանաբնույթ ելույթեր ունենում, իսկ ԲՀԿ համագումարը ընդամենը 2 ամիս առաջ է տեղ ունեցել, անգամ 1 ամիս առաջ է տեղ ունեցել, և նման ելույթները մի ամիս առաջ են այնտեղ, ուրեմն հնչել է, այնպես որ խիստ կասկածել է, թե ում ելույթն է, ում ինչ շարունակությունը, սա մեկ։ Ինչ վերաբերում է Իվանիշվիլի հետ կապված հարցերին, ապա կարող ենք ասել մի բան, որ Իվանիշվիլին հենց այնպես չստեղծվեց, ուղղակի Իվանիշվիլից առաջ Վրաստանում Սահակաշվիլի քաղաքականությունը կար, որին ի դեպ ցանել էր հասարակությունը, և Սահակաշվիլին կարողացավ 8 տարվա ընթացքում փոխել ամբողջ Վրաստանի հասարակությունը, վերաստել կոռուպցիան, ասենք, ցածերի միջին մակարդակում, և բավական մեծ դրական դեր կատարեց, փոխեց հասարակության օրենտացիոն այդ ուղղվածությունը, մտածելակերպն է կարողացավ փոխել, որից հետո երբ որ հասարակություն հասունացավ, նոր պահանջարկ ստեղծեց Իվանիշվիլին, և Իվանիշվիլի միջոցով նա կարողացավ խաղաղ ընտրությունը միջոցով իշխանապահություն անել, այսինքն Իվանիշվիլին հենց այնպես չեկավ, նա պահանջարկ ուներ և դրա համար եկավ։ Ինչ վերաբերում է, հա, կոնկրետ մեր օրվա այդ համեմատությանը, պետք է նշենք, որ քանի դեռ Հայաստանում այդ վիրավիճակը չի հասարակության հետ կապված, ոնց որ Վրաստանում, ապա արհեստականորեն նույնականացումը քաղաքագիտության մեջ չի անցնում, այսպես չէ՞, քաղաքականության մեջ, եթե այնտեղ մի բան եղավ, պարտադիր պետք է մեր մոտ է լինի, այսինքն եթե Ուկրաինայի Մայդան եղավ և այնտեղ իշխանապահություն եղավ, դա չի նշանակում, որ Հայաստանը պետք է պարտադիր Մայդան լինի և իշխանապահություն լինի, որտեղ դա նույն ժամանակաշրջանում Կիրգիզիայում 2 անգամ հեղափոխություն եղավ, Եգիպտոսում 2 անգամ հեղափոխություն եղավ, Ուկրաինայում 2 անգամ հեղափոխություն եղավ, Վրաստանում 1 անգամ եղավ, բայց մեխանիկորեն չպրոյեկտվեց, այսինքն Իվանիշվիլի, Հայաստանում Իվանիշվիլի գումարն այն ժամանակ, երբ որ Հայաստանի հասարակությունը կլինի այն սոցիալական, քաղաքական, տնտեսական եւ այլ այն պայմաններում կլինի, ինչ որ Վրաստանում Վրաստանը Իվանիշվիլի գալուց առաջ, երբ որ նույնը կլինի, այս դեպքում հնարավոր է, հաստատ չէ, բայց հնարավոր է Իվանիշվիլի, այսպես ասած, գալուց, հակառակ դեպքում դողարկի զուտ արտակի նմանությունը, որը ոչ մի կապ չունի իրականությանը։ Շնորհակալություն, պարոն Բադալյան, մեր հարցերին պատասխանելու համար։ Իմ հյուրն էր քաղաքական և ընտրական տեխնոլոգիաների փորձագետ Արմեն Բադալյան, իսկ մենք շարունակում ենք թողարկումը։